Հովհաննեսյանից քաջալար հաշվետվեց, թե դա կարող է հանդիսանել նաև այլ ընտրանքային ճանապարհների համար։ Եվ երբ եք նախատեսում թե սկսել, թե ավարտել, կարծեմ հիմա նախագծման փուլը պետք է սկսված լիներ։ Սիսիանից Քաջան հատվածը 60 կիլոմետր է, որտեղ կա մոտ 5 կիլոմետր կամուրջներ, 12.5 կիլոմետր թունելներ, ինքը բավական բարդ շինարարություն է, ամբողջովին անցնում է այսպես ասած ամայի տարածքներով, որտեղ որևէ ճանապարհներ չկա։ Մեր նպատակն է 22 թվականին ունենալ շինարար, այսինքն շինարարական ընկերություն, որը արդեն բոլոր պրոցեսներն անցած կլինի, հայտնի կլինի, շահած կլինի, և սկսել աշխատանքները, որը ոչ միայն կարող է այլընտրանքային հանդիսանալ, այո, ոչ միայն կարող է այլընտրանքային հանդիսանալ, այլ ինքը իր բնույթով և ժամանակն է կրճատելու, և արագությունը, և ինքը կարևոր հիմք է հանդիսանալու Պարսից ծոցից դեպի Սևծով բեռնաշրջանառության համար։ Հարցը ներկայ է միապես ճանապարհի հետ կապված, Տաթև Լճաշեն կներեք այդ լծեն այդ ճանապարհի մասով, դա նոր է կառուցվում, պարոն Սանասյան։ Դաշտամիջյան որոշ հատվածներ կար, բայց հիմնական մասը նոր է, և ընդամենը, եթե ինչ էլ կար Դաշտամիջյան ուղղակի, դա այլընտրանք է Տաթև աղավնին, այո, դա կառուցվում է նրա համար, որպեսզի բեռնատարները, ոլորաները չիջնեն Տաթևի ձոր, մյուս կողմից իրենք ավելի կարճ դեպի Սիսիան միանան։ Ինչի երկարության մասին է խոսքը։ 19 կիլոմետր, հիմա երկու ընկերություն աշխատում են, գրունտային որպես ճանապարհ պատրաստ կլինի, բայց ասֆալտապատումը հաջորդ տարի։ Պարոն Սանասյան, հիմա երկու ընկերություն աշխատում են, շատ է եւ բեռնատարների համար ավելի հարմար։ Այո, այդ հենց այդ նպատակով, այդ մտքով է կառուցվում։ Պարոն Սանասյան, Գորիս Կապանի հետ կապված ես խնդրում եմ մի քիչ հստակեցնեք, երաշխիքներ կան, որ այդ ճանապարհը հատկապես այն վիճելի հատվածները, որոնք 30 տարի վիճելի չեն, հիմա չգիտես ինչու դարձան վիճելի, այդ հատվածները այդուամենայնիվ չեն հասնի ճշտամու վերահսկողության տակ, չեն հասնի Ադրբեջանի, և հայաստանի քաղաքացիները կշարունակեն թեկուզ որևէ կարգավիճակով, թեկուզ երկուստեք համատեղ օգտագործման տարբերակով, բայց օգտվել այդ ճանապարհից։ Կան երաշխիքներ, կարող եք գտնել։ Կարծում եմ այնինչ այդ հատվածում վիճելի է, արդեն վիճարկվել է որոշակի կարգավորումներ մտցված, որոշակի ուժեր են այնտեղ տեղակայված, և հույս ունեմ այսպես կշարունակվի մինչև հարցի ամբողջական կարգավորումը։ Ձեզ ինչ է հայտնի ենթադրվող եռակողմ հանդիպման մասին Փաշինյան, Պուտին, Ալիև, և ինչ փաստաթղթեր է ստորագրվելու, և արդյոք մենք անկլավներ փոխանցելու ենք Ադրբեջանում, թե ոչ։ Դուք ասացիք, որ ամեն ինչ գիտեք, կխնդրեմ ձեր իմացածի գոնե մի փոքր հատված ներկայացնեք, որ հանրության մոտ այս անորոշ վիճակը չշարունակվի։ Ես նախ չեմ ասել, որ ամեն ինչ գիտեմ, ես ընդամենը ուզեցա ասել, տպավորություն չլինի, որ ոչինչ չգիտեմ, բայց այնինչ կամ ինձ չի վերագրվում կամ դրա մասին խոսել պետք չի, ուղղակի չեմ խոսում դրա մասին խոսքը, հանդիպմանը թե փաստաթուղթ նախատեսված է թե չէ, տեղյակ չեմ, կարծում եմ միջև այս պահը չէ։ Բայց հանդիպում կա։ Քննարկումներ այդպիսի կան, բայց ես ավելին չգիտեմ, արկոս նախարարության գործընկերները միգուցե կասեն։ Բայց այսինքն մենք տարածքների հնարավոր է զիջումներ նոր ունենանք։ Որտեղից եք դուք այդ մտքերը հարթում։ Ասում եմ, որ դեմարկացիան և դելիմիտացիան չի կարող լինի առանց ցավոտ փող զիջումների։ Հա, նայած ու մոտ ավելի շատ ցավոտ կլինի, հիմա պետք է հասկանանք ինչպես կանցնի։ Ցավոք սրտի մենք մինչ այս տեսել ենք, որ մենք ենք այդ ցավոտ զիջումները միշտ իրականացնում։ Իսկ ձեզ համար դուք կարող եք որևէ կերպ մեկնաբանել, մենք ինչ այո, եկեք այսպես պայմանավորենք, այո, մեր վիճակը ցավոտ է, բայց սա է մեր իրականությունը, մենք հայտնվել ենք այս իրականության մեջ, և այս իրականության մեջ կարևոր մասնաբաժին ունի խաղաղ ապրելը, զարգանալը, ոտքի կանգնելը, տնտեսությունը, բանակը, և այլն, և այլն, և այդ դրա մեջ կարևոր դերակատարում ունի մեր սահմանների հստակեցումը, որպիսի անընդհատ մենք սահմանային վեճ չունենանք, որպիսի ինչ-որ մեկի մեքենային, ինչ-որ մեկը ոտքով չարվածի, չգիտեմ, և այլն, և այլն, դրա համար այդ երևույթից պետք չէ վախենալ, պետք չէ խուսափել, նույնիսկ եթե մեկ-երկու տեղով էլ կարող ինչ-որ ցավոտ բան լինել, ավելի լավ է ցավոտ խնդիրը ֆիքսել, նկատի ունենալ, որ սա է մեր սահմանները, քան անընդհատ ամեն օր ինչ-որ միջադեպեր ունենալ և այդ միջադեպերով զբաղվել, դրա համար մեզ կարծում եմ այդ գործընթացը պետք է,
որպեսզի հստակեցնենք մեր սահմանները եւ զարգանանք այն սահմանների մեջ, որը փաստացի ունի։ Գնե պան Սոնեսյան, ինչ քարտեզներով ենք մենք հստակեցնելու մեր սահմանները։ Ես քաղաքականների մասին է խոսքը այդ թվերը։ Տարբեր քննարկումներ կա, տարբեր քարտեզներ կան, բայց մեկ բան ասեմ, ավելին չասեմ, այդ թե որ քարտեզները հիմք ընդունվի, այդտեղ կարևոր է թե այդ քարտեզները ինչ իրավական կարգավիճակ ունեն, այսինքն այդ քարտեզները, եթե սովետական տարիների են նույնիսկ, պետք է իրավաբանորեն հստակեցված եւ բոլոր կողմերի կողմից ընդունված լինեն, որպեսզի դա հիմք հանդիսանա։ Օրինակ 20-ականների քարտեզին դուք ճանոթ եք, որովհետեւ Պուտինն ասում էր, որ դա միայն Ռուսաստանի ԳՇ-ում է պահվում, Անդրանիկ Քոչարյանը անցած օրը ճեպազրույցին ասեց, չէ, ես շարունակում եմ, որ Անդրանիկ Քոչարյանը հերքեց Վլադիմիր Պուտինին, ասեց, մեր մոտ կան բոլոր քարտեզները, ուզում եմ հասկանամ, դուք այդ քարտեզներին ճանոթ եք, տարածքային կառավարման նախարար եք, պետք է որ նաև Սյունիքի մասով հասկանաք Արեմ նաև աշխարհագետ եմ, մասնագիտությամբ շատ քարտեզներ եմ ծանոթ, բայց ոչ Ռուսաստանի ԳՇ-ում պահվող քարտեզներին։ Իսկ 20-ականների այդ քարտեզներով կան այս պահի դրությամբ, եթե այդ քարտեզներով առաջնորդվենք, կան կետեր, կան դիրքեր, տեղեր, որտեղից որ Ադրբեջանը պետք է նահանջի դեմարկացիայի եւ դելիմիտացիայի արդյունքում։ Քարտեզը չգիտենք, որի մասն է խոսքը, ինչպես ասեմ, կան թե 20-ականների քարտեզի մասին։ Դե 20-ականների քարտեզում կարծում եմ բավական փոփոխություններ կան, բայց թե որտեղ ինչպես հոգուտում այդ փոփոխությունները։ Հայաստանի շահերից է բխում։ Բան Սանոսյան, հոգուտում են այդ փոփոխությունները 20-ականների քարտեզում։ Դե կարծում եմ մեկը ալլճերի մասով հոգուտում ես, որովհետև ինչքան ես գիտեմ, մինչև 20-ականների վերջ բոլոր քարտեզներում ալլճերը նշված է որպես Հայաստանի Հանրապետության տարածք։ Ալլճերը կմանրամասնենք որ հատված։ Վարդենիս ջերմուն այդ հատ Այսինքն այդ հատվածում պետք է նահանջեն այն հատվածներին, որտեղ հիմագեված քարտի մոտ տեղակայված են ադրբեջանական զորքերը, պետք է հետ նահանջեն։ Դրանք տարբեր հատվածների մասին է խոսքը։ Իսկ այսինքն մինչև որ օրինակ մինչև Քարվաճար պետք է հետ գնան ադրբեջանական, թե դրանից էլ ըստ ձեր նշած քարտեզների։ Այդ քարտեզներում որոշակի գիծ կա, որը որից այս կողմ է մնում այդ լճերը։ Այդքան է։ Պարոն Սալոսյան, ոլորտային մեկ հարց է, չէ՞ կարծում, որ Հայաստանի դրամարաշինությունը բավականին դանդաղ է ընթանում, հաշվի առնելով, եթե եկող տարի էլ չորային լինի եւ կրկին ռոռոկման ջրի խնդրի առաջ են կանգնում, իսկ տեսանելի չէ դրամարաշինության արդյունքները։ Ակնհայտ է, այո, որ ռոռոկման ջրի հետ կապված լճագույն խնդիրներ կան, ակնհայտ է, որ մենք շատ ջրամբարներ պետք է կառուցենք, որովհետև մեր ջրային ռեժիմները իրար չի համապատասխանում, մեր գետերի ջրերը ծնհալքը կարնանը հալվում գնում է, բայց մենք ամռան եւ աշնան սկզբին ոռոկման լուրջ կարիք ունենք, այս բոլորը հասկանալով կառավարությունը հիմա նախատեսում է առաջիկա 5 տարում առնվազն սկսել որոշ փոքր ջրամբարների դեպքում ավարտել շինարարությունը, 15 ջրամբարի մասն է խոսքը, Վեդի ջրամբարը շարունակվում է հիմա շինարարությունը եւ 22 թվականին կավարտվի, 22 թվականին նաեւ կսկսվի Կապսի ջրամբարի կառուցումը, որը վաղուց քննարկվող թեմա է, բոլորից շնորհակալություն։ Պարոն Սանսյան, վերջին հարցը, քանի որ մենք տեղանքին այդքան ծանոթ չենք, կբացատրեք օրինակ ալլճերի մասով։ Հիմա մեր վերահսկողության տակ է, թե առաջ հիմա ոչ, այսինքն այդ հատվածում իրանք ադրբեջանական կողմը ըստ ձեր մատնանշած քարտեզների պետք է հետ քաշվի, ճիշտ եմ հասկանում։ Ինչքան տարածքի մասին է խոսքը։ Ես ասում եմ, որ կան այդպիսի քարտեզներ, որոնց մեջ այդպես է։ Հիմա թե որ քարտեզները հիմք ընդունվեն, երբ քննարկվի, ինչ կարվի։ Դրանք բոլորը խորհրդային ժամանակվա քարտեզներ են, ուղղակի տարբեր թվականների, ճիշտ եմ հասկանում։ Այո։ Պարոն Սամսյան, նաև նշվում է, որ այդ 20-ականների քարտեզով պետք է նաև 7-8 մեծ զիջումներ լինեն Նախիջևանի հատվածից, այս մասով ինչ կարող եք ասել։ Տուր ջան, սպասենք, տեսնենք, որ թվականների քարտեզները հիմք կընդունվեն, նշեցի, որ կարևոր է իրավական գործոնը, թե այդ քարտեզները ինչ իրավական կարգավորումների արդյունքում են դարձել այդպիսին, եւ ըստ դրա կտեսնենք, որ կողմում ինչ փոփոխություններ կլինեն։ Պարզ է, որ երկար ժամանակ մեր տարածաշրջանում նույնիսկ, այսպես ասեմ, հարևան սովխոզների միջև որոշակի փաստաթղթեր են ստորագրվել, ինչ որ տարածք հանձնվել է որպես արոտավայր նրան, են մյուսը նրան, ամառային, ձմեռային եւ այլն, որի արդյունքում մի շարք փոփոխություններ են
տեղ ունեցել, մի մասը մի գուցե ի վնաս մեզ, մի մասը մի գուցե հոգուտ մեզ, բայց իրավական պրոցեսը, որը պետք է Դե օրինակ հիմա ինչ հարցրեցիք դուք էլի։ Ուզում հասկանամ այդ ձեր նույն մատնանշած կարտը։ Դրա մասին խոսում ենք, շատ բարձրաստակ ասում եմ, պետք է դեմարկացիա, դելիմիտացիա լինի, պետք է հստակեցվի, որ քարտեզով է դա արվում։ Դա մի հատ դառնում է աշխատանքային գրասենյակային process, մի հատ է դառնում դաշտում process, երբ որ գնում են ինչ-որ հատվածում, ինչ-որ բանով ամրացնում են, ֆիքսում են սահմանը։ Հիմա կլինի, կհասկանանք։ Ասում եմ անկախ ամեն ինչից, սա էլ ասեմ, գնամ, այդ պրոցեսում կլինեն ցավոտ հատվածներ, թե ինչ, բայց որ հստակեցման կարիք կա, կարծում եմ համաձայն եք, չի կարող անընդհատ սահմանում ինչ-որ որը մեկը վեր գնալ, ասել սա մերն է, սա նրանն է, և ձեր ասածի նման ինչ-որ մեկի մեքենային էլ նույնիսկ հարված է, դա չի կարող անվերջ շարունակվել, պետք է մենք որպես ժողովուրդ հստակեցնենք մեր սահմանը, մեր երկրի սահմանները, դա լավ է, թե վատ, դա ուրիշ հարց է, բայց պետք է լինի հստակ, մենք հասկանանք, որ դա է մեր երկրի սահմանները, ու մեր առջև նպատակ դնենք այդ սահմաներում հզորանալ, հարստանալ, զարգանալ և այլ։ Շնորհակալություն։